Բայի հատկանիշները որոնք են։ Բայը ունի ժամանակ։ Քանի ժամանակ ունի։ 3 ժամանակ։ Ներկա, անցյալ, ապառնի։ Ներկա, ներկա, անցյալ եւ ապառնի։ Բայը ունի քանի թիվ։ 2 թիվ, եզակի, հոգնակի։ Եզակի, ուշադիր եղեք, եզակի եւ հոգնակի։ Քանի դեմք ունի բայը։ Այո, 3 դեմք։ Առաջին, երկրորդ եւ երրորդ դեմք։ Երրորդ դեմք։ Այսինքն ինչ է սա նշանակում։ Խոսող, խոսակից եւ մի երրորդ անձ։ Ուրեմն եզակի հոգնակի, ենթադրենք ես խոսում եմ, մենք խոսում ենք։ Ես երգում եմ, դուք երգում եք, տարբեր դեմքերով կարող եմ ասել։ Ներկա, անցյալ, ապառնի նշանակում է գործողությունը հիմա ենք կատարում, կատարել ենք անցյալում կամ նոր պիտի կատարենք ապառնի ժամանակ։ Բայի հաջորդ հատկանիշը իր սեռն է, չորրորդ հատկանիշը, բայը ունի քանի սեռ։ 3 սեռ։ Կարող եք ինձ ասել։ Ներգործական, ներգործական, առաջին սեռը, կրավորական, երկրորդը, կրավորական եւ չեզոք, եւ երրորդը չեզոք։ Ինչ է սա նշանակում։